Ինչպես հասկացաք, որ Կարենը այն տղամարդներ ու փնտրում է։ Զգացի, որ ինքը առևտրական է, ապրանք ցրող, ապրանք ծախող է, ասի այդ համ հետ ամուսնանամ, ապրանք ծախեմ, հետը հավասար տանջվեմ։ Որքան շփվեցիք միջև դա հասկանալը։ 15 րոպե որոշեցի, որ աշխատող եմ։ Միանգամ 15 րոպեից որոշեցի։ Ինքը շատ շուտ էր առաջարկում։ Ինքը շուտ էր ավելի առաջարկում։ Հա, ինքը ինչ շատ շուտ հեռախոսն առնելու ժամանակ էր առաջարկել։ Աննա, դուք հիմա լուրջ եք խոսում։ Հա, հեռախոսը գնելուց այդ ժամանակ առաջարկեց։ Ես էլ գնացի տուն, որոշեցի 15 րոպեմ, ասացի։ Ասի համաձայն եմ։